Ես վարողի իրավունքով, պարոն Ղազարյան, մենք ուրախ ենք, որ դուք ոչ մի լսում բաց չեք թողում։ Երևի այդպես էլ կշարունակեք, բայց եկեք այնուամենայնիվ զավեշտի չվերածենք այս քննարկումը։ Եվ երբ որ ազգային ժողովը լսումներ է կազմակերպում, հրավիրում է գործընկերներին գալու ստեղ ներկայացնելու, տեսել, դա չի նշանակում, որ իրանք այլ աշխատանք եւ անելիք չունեն, թե կառավարության ծրագրով սահմանված գործողությունների մասով, թե իրանց կանոնադրությամբ սահմանված գործողությունների մասով, եւ այդպիսի թյուր տպավորություն որևէ մեկի մոտ պետք չի թողնել, որ առողջապահության նախարարը կամ մեր գործընկերներից որևէ մեկը, որ այսօր եկել է աղմուկի թեմայով խոսելու, այլ գործ չունի անելու։ Բոլորը իրանց աշխատանքը պատշաճ կատարում են, անհոգ եղեք, հետո էլի հարցեր կլինի, կտաք, կպատասխանենք։ Շնորհակալություն, եկեք անցնենք։ Ճիշտն ասած, ես ձեր կարգավիճակը չեմ հասկանում նախ այնտեղ նստելու, որովհետև այս լսումները հրավիրել է մարդու իրավունքների եւ հանրային հարցերի հանձնաժողովը, եւ դուք այստեղ վարողի իրավունք էլ չունեք, որ վարողի իրավունքը մեկնաբանություն Ես գիտեմ իմ իրավունքները։